Ձեր առաջին հարցի հետ կապված, տեսեք, մենք այդ նախաձեռնությունը ցուցաբերել ենք, որպեսզի պաշտպանվեն տեղական արտադրողները։ Եվ ի սկզբանե, չտարանջատելով կլինկերի կամ ցեմենտի համար, Թուրքը մտածում էինք, որ խոսքը առավելապես վերաբերվում է ցեմենտի արտադրողներին, հետո հասկացանք, որ հաջորդ գերազանցող աշխատատեղեր կան նաև այն կազմակերպություններով, որոնք կլինկերից ցեմենտ են արտադրում, կատարելով որոշակի լրացուցիչ արտադրական ծախսեր, պահելով աշխատողներ, վճարելով աշխատավարձեր, բնականաբար, եթե կիրառվեր հարկի Թուրքիի նույն դրույքաչափը, ապա նրանք միանգամից կփակվեին, որովհետև չեն կարող այդ բարձր Թուրքը վճարելով, հետո էլ արտադրական ծախսեր կատարել, որ շարունակեն մրցունակ մնալ գներով։ Առաջացավ խնդիր, թե որքան են նրանց ծախսերը, որքան են նրանց ինքնարժեքը և արդյոք պետք է տուրք լինի։ Առաջին տպավորությունն այն է, որ կլինկերի գնման հարկերը վճարելու առանց Թուրքի տեղափոխման ծախսերի վերամշակման ինքնարժեքի այսօրվա եղած թվային ցուցանիշների արդյունքում եզրակացությունն այն է, որ իրենց ինքնարժեքը տեղական արտադրողի ինքնարժեքին է հավասար, և որևէ տուրք սահմանելով կարող է լինել իրենց ավելի ծախսերի բարձր մակարդական ցեմենտի խոշոր արտադրողներին, այդ պատճառով առաջին ընթերցման քննարկման փուլում որոշվեց, որ քվեարկում է առանց այդ կետի, հետո անդրադառնում ենք դրա քննարկում, դրա մանրամասն համեմատության այդ աշխատանքները հիմա շարունակում են, չեմ ուզում առաջ ընկնող եզրակացություններ կամ ենթադրություններ անել, ուզում եմ վստահեցնել, որ եթե պարզվի, որ իրենց հավասար պայմաններում պահելու համար պետք է կլինկերի որոշակի Թուրքի կիրառում, ապա եզրակացությունը կլինի դա։ Եթե վերջում պարզվի, որ այդպիսի Թուրքի կիրառությունը անհավասար պայմանների, անմարդունակ անհավասար պայմանների մեջ կդնի այդ փոքր արտադրողներին և իրենք շուկայից դուրս կգան աշխատատեղերը փակելով, համապատասխանաբար որոշում կկայացի, որ չի կիրառվելու։ Ուզում եմ հիմա առաջ ընկնող եզրակացություններ չանել, կսպասենք, մինչև մի քանի աշխատանքային քննարկումներ են լինելու, կավարտվեն, որ որոշումը ձեզ հայտնի կդառնա։ Մի քանիսն են հավանական է, բայց մեկն է դրանց համեմատաբար խոշոր։